Հայկական կինոյի գանձերը կինոպարկում են։ Հայաստանի ազգային կինոկենտրոնը եւ կինոպարկը համագործակցելով մեծ էկրան են բարձրացնում հին հայկական ֆիլմերը, թվայնացված ու նոր շնչով։ Հին հայկական ֆիլմերը յուրովին տեղ են զբաղացնում հայկական արժեքների մեջ, եւ ցավալի է, որ ժամանակին չեն եղել հնարավորություններ կամ իգուցե նույնիսկ միջոցներ հայկական ֆիլմերը, որոնք որ չեն զիջում ոչնչով ամերիկյան բլոկբասթերներին, մեծ էկրաններ բարձրացնելու համար։ Ասեմ ավելին, մենք կարծում ենք, որ երիտասարդությունը, որը որ այդ կերտած արժեքների կարողն է, նույնպես պետք է ունենա հնարավորություն այդ ֆիլմերը կինոթատրոններում մեծ էկրաններին դիտելու։ Լինելով կոմերցիոն կինոթատրոն եւ ունենալով ավելի քան 7 տարվա փորձ, մենք հասկացանք, որ պետք է վերարժևորել, վերաիմաստավորել մեր հին հայկական կինոժառանգությունը։ Այս արշավով մենք նաեւ մեկնարկում ենք մեր նոր բջային հավելվածի արշավը եւ հեշտացնում ենք հաճախորդների կյանքը, որպեսզի կարողանան ավելի մոտ լինեն մեզ եւ արևելի արագ կարողանան օգտվել մեր ծառայություններից։ Այսօրվանից սկսած 2 ամիս հայ ֆիլմի ամենասիրելի կինոնկարները կլինեն կինոպարկի էկրաններին։ Կազմակերպիչների խոսքով նախագիծն ավելի կարևոր է երիտասարդ ստեղծագործողների համար։ Այսօր Հայաստանի ազգային կինոկենտրոնը մեծ աշխատանք է սկսել, այսինքն թվայնացվում եւ վերականգնվում են այս ֆիլմերը նորովի, նոր ձևաչափով, որովհետեւ այս ձևաչափը, որ դուք այսօր կտեսնեք, սա վերջնական իդեալական տարբերակները չեն։ Եվ սա նոր գործընթաց է, որ մենք սկսել ենք, եւ հուսանք բոլոր ֆիլմերը կկարողանանք բարձրակարգ ձևով վերականգնենք։ Հայտնի հերոսների դերասանական խաղն ու պատմությունները հանդիսատեսին կօգնեն վերապրել ամենագունավոր հիշողությունները։ Արվեստագետները եւս կարևորում են նախագծի գաղափարը։ Ես կարծում եմ, որ սա հրաշալի նախաձեռնություն է, ուղղակի սերունդներին կապելու իրար, մեծ էկրանին կապելու նաև հանդիսատեսին։ Այո, նաև ինչ-որ չափով սա վարպետաց դաս է բոլորի համար, ովքեր չեն ունեցել այն հնարավորությունը, այսինքն իրենց տարիքի, իրենց սերնդի առումով այս ֆիլմերը տեսնել մեծ էկրանին։ Իրականում հայ ֆիլմը միշտ մեզ հետ է, սակայն պլանշետում, համացանցում, նույնիսկ հեռուստատեսային էկրանին տարբեր դեպքերից ելնելով, բայց կինոթատրոնից հեռացել է, եւ հեռացել են այն ֆիլմերը, որոնց համար մենք հերթ էին կանգնում եւ տոմս էին գնում։ Նոր սերունդը պետք է իմանա ինչ ֆիլմեր են եղել, ինչ գանձեր են եղել, եւ նույն թատերական ինստիտուտի ուսանողները, դերասանները, ռեժիսորները, օպերատորները տեսնեն ինչպես է նկարահանվել այն ժամանակվա տեխնիկայով այսպիսի չքնախ եւ գեղեցիկ իմաստուն մեծ խորուրդ ունեցով եւ հայելուն ֆիլմեր։ Երևան մոլի նոր բջային արշավն այցելուներին ներկայացնում է յուրօրինակ ու հետաքրքիր դիզայնով թվային 5 քարտ։ Դրանք կարելի է ձեռք բերել հավելվածից։ Սիլվի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։